ապօրինի ինչ որ, այո, արդեն ձերբակալում են։ Պիտի անեիք այստեղ։ Ինչ որ հակատանկային բաներ պետքա բերենք, տանկերը պայթեցնենք, տենց ձևակերպում են արել։ Այսինքն Բագրատ Սրբազանն էլ են կալանավորել։ Չգիտենք, ես չգիտենք հիմա մեզ կալանավորում են թե չէ։ Ինչ են տարել էս։ Չգիտենք, ոչ մի կարևոր։ Մենք բա ինչու ենք Նորմալ է, Մի հրեք, ժողովուրդ։ Մի հրեք։ Մի հրեք։ Ժողովուրդ, թողեք թող տանեն, նորմալ է։ Բայց ինչ իմ քով եք տանում։ Հələ որ ոչ մի բան, նոր են տանում։ Բայց ինչ են քով են տանում։ Ոչ մեկ չգիտի, ժողովուրդ ջան։ Ուղղակի տանում են, ինչ որ հակատանկային պայթուցիկներ։ Ոչ մի բան։ Բայց տանկեր որտեղ որ դուք պայթացրեք։ Բայց այդ հակատանկային Ժողովուրդ, լավ։ Կխոսեք։ Ոնց է շարվածը։ Այստեղ աշխատանք Ինչպես տեսնում եք, Բագրատ Սրբազանի կեցավայրում գտնվող, նրա հետ միասին գտնվող բոլոր աջակիցներին ազգային անվտանգության ծառայողները մեքենայով տարան ըստ նախնական տեղեկությունների քննչական կոմիտե։